Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրով եւ նաեւ մշակույթի զարգացման եւ պահպանման ռազմավարությամբ կարևորագույն թիրախ է մշակույթի տնտեսականացումը, այսինքն մշակույթի ոլորտում այնպիսի մեխանիզմների եւ գործիքների ներդրումը, որը նպաստելու է նաեւ մշակույթի ոլորտի հանրային եւ տնտեսական զարգացման մեջ ունեցած կշռի բարձրացմանը եւ մյուս կողմից էլ նպաստելու է ոլորտի ինքնաբավության մեծացմանը եւ այս իմաստով տարաբնույթ ուղղություններով աշխատանքներ են ընթանում եւ ներկայացվող նախագիծը այդ աշխատանքներից մեկի ուրեմն դրսևորումն է։ Մասնավորապես, եթե նայում ենք աշխարհում գործող համակարգերին, ապա տեսնում ենք, որ աճուրդները բավականին տարածված են խթանելու արվեստի ստեղծագործությունների վաճառքի մեխանիզմների եւ գործիքակազմի զարգացումը, արվեստի շուկայի ձևավորումը ընդհանրապես։ Այս առումով մշակութային աճուրդները կարևոր հարթակներ են, որոնք ձևավորում եւ արտացոլում են արվեստի շուկայի տեղաշարժերը եւ դինամիկ զարգացումները։ Պետք է ասել, որ Հայաստանի Հանրապետությունում մշակութային աճուրդների դաշտը կայացած չի, ինչը բացասական ազդեցություն ունի ընդհանուր արվեստի շուկայի կայացման գործում։ Մասնավորապես կանոնակարգված չեն արվեստի գործերի առուվաճառքի գործընթացները։ Բացակայում է արվեստի պատկերասրահների, աճուրդային տների, արվեստագետների միջև համագործակցության էկոհամակարգը, որը կարևոր նշանակություն ունի ընդհանուր արվեստի դաշտի դինամիկ զարգացման, արվեստագետի վարկանիշի բարձրացման եւ արվեստի նաեւ նոր միտումների ձևավորման գործում։ Միաժամանակ արվեստի ստեղծագործությունների բաց հոսքերը եւ թափանցիկ շրջանառությունը ստեղծում են հնարավորություններ նաեւ պետության կողմից մշտադիտարկում իրականացնելու եւ պետության համար կարևոր նշանակություն ունեցող մշակութային արժեքները ձեռք բերելու տեսանկյունից։ Այս նախագծով մենք հիմք ենք դնում Հայաստանի Հանրապետությունում մշակութային աճուրդների դաշտի կայացմանը, առաջարկելով ընդունել նոր օրենք եւ նախագծի ընդունմամբ նախատեսում ենք, որ կապահովի արվեստի շուկայում նոր տնտեսական մեխանիզմների ներդրումը եւ ընդհանուր միջավայրի կայացումը, որը կնպաստի նաեւ մեր ժամանակակից արվեստագետների հանրահռչակմանը, արվեստի ստեղծագործությունների արժևորմանը եւ շրջանառության ընդլայնմանը, ինչպես նաեւ առաջարկի պահանջարկի եւ մշակութային արժեքների գնային նոր չափորոշիչների սահմանմանը եւ ստվերային շրջանառության կրճատմանը։ Կապահովի նաեւ ոլորտում համակարգված պետական քաղաքականության իրականացումը, այդ թվում նաեւ պետական թանգարանային հավաքածուների համալրման գործընթացի կազմակերպումը, որը պետք է հիշեցնեմ, որ նույնպես մեր կառավարության քաղաքականության շրջանակներում է։ Ինչը կարևոր է, մենք նախատեսում ենք օրենքի ընդունմամբ հնարավորություն ստեղծել միջազգային հեղինակավոր աճուրդի տների ներգրավումը, ապահովել հայկական շուկա, որն իր հերթին կնպաստի հայ եւ օտարազգի արվեստագետների, գալերիստների, քննադատների միջև նոր ինստիտուցիոնալ կապերի ձևավորմանը, ինչպես նաեւ միջազգային շուկաներում մեր մշակույթի եւ ստեղծարար ոլորտների ինտեգրմանը, Հայաստանի ճանաչելիության բարձրացմանը ընդհանրապես, ինչպես նաեւ ուսումնասիրելով շուկան, կարծում ենք, որ նման հեղինակավոր աճուրդային տան ներգրավումը մեր դաշտում կստեղծի պոտենցիալ նաեւ աճուրդային շուկան դարձնել տարածաշրջանային հետաքրքրության առարկա։ Առաջարկում եմ հաստատել։ Տիկին Անդրեասյան, հիմա այս օրենքի ընդունումով մենք մեր իրականության մեջ ինչ է առաջանալու, ինչ է ձևավորվելու, որ այսօր չկա։ Այսինքն այսօր ինչ նախանգարում, որ այդ նույն մշակութային աճուրդները տեղի ունենան։ Այս պահին մենք օրենսդրությամբ ընդհանրապես չունենք սահմանված մշակութային աճուրդի հնարավորությունը։ Մենք ունենք հրապարակային սակարկությունների մասին գործող օրենք, որը ունի խիստ սահմանափակ նշանակություն եւ կիրառելիություն եւ չի կարող կիրառվել այս ոլորտի կանոնակարգման համար։ Եվ փաստացի այս օրենսդրական նախաձեռնությամբ մենք ընդհանուր առմամբ նոր հասկացություններ ենք ձևակերպում, ինչպիսին մշակութային աճուրդն է, աճուրդի տունն է, դրա հետ կապված ամբողջ փոխկապակցված մյուս հասկացություններն են եւ նաեւ սահմանում ենք այս գործունեության իրականացման տրամաբանությունը։ Ընդ որում պետք է ասեմ, որ մշակութային աճուրդները չեն կազմակերպվելու պետության կողմից։ Մենք նախատեսում ենք, որ սա պետք է լինի լիցենզավորվող գործունեություն եւ ներկայացված օրենսդրական փաթեթը նաեւ այդ կարգավորումներն է տալիս, որով որ մասնավորը կունենա հնարավորություն այս դաշտում գործունեություն ծավալելու եւ մեր տպավորության բավական լուրջ հետաքրքրություն կարող է առաջացնել։ Այսինքն, քանի որ օրենքում մշակութային աճուրդների առանձնահատկությունները այն ընթացակարգերը, որ մենք ունենք, այդտեղ սահմանված չեն, մեր ենթադրությունն այն է, որ երբ որ այդ առանձնահատկությունները սահմանենք եւ կանոնակարգենք,
մեծ հավանականությամբ կառաջանան այդ մշակութային աճուրդային համակարգերը։ Այո, եւ այստեղ թե կանոնակարգման մասին է խոսքը եւ թե նաեւ որոշակի երաշխիքների տրամադրման, որովհետեւ մշակութային աճուրդների գործունեության համար շատ կարեւոր է, որպեսզի լինի այդ վստահության դաշտը, որ մենք որ այդ նկարը այդ նկարն է օրինակ։ Այո, այստեղ մենք հարակից գործընթացներ ունենք մշակութային արժեքների փորձաքննության դաշտի հետ կապված եւ ընդհանուր առմամբ մի շարք հարակից բաղադրիչներ կան եւ սա ընդհանուր մեծ բարեփոխում է, որը արվեստային շուկայի, ինստիտուցիոնալ շուկայի ձևավորման հիմք է դնելու։ Այստեղ ըստ էության երկու խնդիր կա, որ ձեր ասածից ես հասկացա, որ մեկը հայտնի նկարի դեպքում օրինակ այդտեղ իրական, այսինքն օրիգինալ լինելու հետ կապված խնդիրն է առաջանում, իսկ սովորական, ոչ սովորական, այսինքն ընթացիկ նկարների պարագայում արվեստի գործի գնանշման խնդիրն է առաջանում, որովհետև ասենք ենթադրում եմ շատերս այդ իրադրության հետ բախված կլինենք, որ երբ որ ասենք ինչ որ ձևով մեր այսօրվա վերնիսաժային հարթակներից ինչ որ մի նկար մտածում ես ձեռք բերես, բայց բնականաբար վստահություն չկա, ասենք թեկուզ խոսքը 30, 40, 50,000 կամ 10,000 կամ 5,000 դրամի մասին է, բայց այդ նկարը արժի այդքան, թե չարժի։ Ենթադրում է, որ այս համակարգը ինքը որոշակի վստահություն է տալու, որ այդ նկարը կամ արժի այդքան, կամ առնվազն սակարկությունը ինքը այդ հնարավորությունը կբացի եւ կտա, ինչը նաեւ մեր հարգելի արվեստագետների աշխատանքը ավելի ինստիտուցիոնալ դարձնելու հնարավորություն կտա, որը կարծում եմ ինքը նաև չի էլ խանգարի մեր վերնիսաժների գործունեությանը, որը Երևանի կոլորիտի համար շատ կարևոր նշանակություն ունի, բայց այնուամենայնիվ սկսած արտահանումից նկարների, որովհետև նկարների արտահանման համար պրոցեդուրաներ կան, մարդիկ անդադ քաշքշուկների մեջ են ընկնում, պիտի նախարարությունից տեղեկանք անեն, չգիտեմ ինչ, այսինքն ենթադրվում է, որ այս դեպքում մարդը եթե գնաց այդ աճուրդային կենտրոնից կամ այդ հարթակից ձեռք բերեց նկարը, ուրեմն այդ ծառայությունները գնի մեջ ներառված կլինեն, որպեսզի մարդ ուղակի վերցնի, կարողանա վերցնի եւ գնա օդանավակայան, այդ թվում թույլտվությունը, որովհետեւ արվեստի գործը մաքսային ծառայությունը տեսնում է, ինքը ուզում է համոզված լինի, որ այս արվեստի աշխատանքը երկրից արտահանելու արգելք չկա եւ այլն եւ այսպես շարունակ։ Ինչը իր հերթին խնդիրներ է ստեղծում, այդ թվում արվեստագետների եկամուտների, այսինքն շուկա ձևավորելու եւ դրամաշրջանառություն ապահովելու առումով, որը կարծում եմ, որ շատ կարևոր նորամուծություն է։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Վարչապետ, այդպես է եւ ստեղ մի բան ուղղակի ավելացնեմ, մեր լիցենզավորման գաղափարը ինչ նպատակ ունի։ Մենք լիցենզավորում ենք կառույցի, որևէ կերպ շուկային չխանգարելով, բայց մենք լիցենզավորում ենք մի կառույց, որը լիցենզիա է ստանում այն հանգամանքի շնորհիվ, որին ինքը ունի ապրանքը իդենտիֆիկացնելու եւ փորձաքննական գործառույթ իրականացնելու ունակություն, ինչը եւ կրում է դրա համար պատասխանատվություն։ Այսինքն ցանկացած հարթակում վաճառքները սրանով չի արգելվում, բայց մենք վստահեցնում ենք, որ կա մի հարթակ, որտեղ ռիսկերի կառավարման համակարգը փորձաքննված է եւ հարթակը ունի լիցենզիա։ Ինչը նշանակում է, որ այդ հարթակում գնվում է այն ապրանքը, որը նկարագրված է հարթակում։ Դա իրոք լուրջ խթան կլինի, որովհետեւ եւ ընդ որում ես կարծում եմ մենք նաեւ ֆիքսել ենք, որ դա անկանխիկ առևտրի հարթակ է եւ ինքը լինելու է եւ էլեկտրոնային եւ նաեւ չի բացառում, որ կազմակերպվի առանցին դեպքերում ֆիզիկական, բայց դա ավելի շատ տենց բուտաֆոր նշանակություն ունի, բայց այստեղ այդ կարեւորությունը ընդգծեմ եւս մեկ անգամ, որ լիցենզավորման ինստիտուտի ներմուծումը այս ոլորտում փորձաքննության խնդիրն է լուծում, որ ամենակարևորն է։ Ես ձեր ասածից հասկացա, պարոն Գրիգորյան, որ շատ հնարավոր է ես ոչ նկար ոչ գնում եմ, ոչ էլ վաճառում եմ,
բայց 40 տարի մեր տան նկար կա կախած, ես ուզում եմ հասկանամ ի վերջո այդ նկարը իրենց որևէ արժեք ներկայացնում է թե չէ, եւ կարող եմ տանել այնտեղ եւ այդ փորձաքննությունը շատ կարեւոր էր ձեր ասածի երկրորդ մասը, որ ոչ միայն փորձաքննում, այլև պատասխանատվություն է կրում այդ փորձաքննության համար եւ հետագայում, ասենք, այդ նկարը կարող երբ որ անհրաժեշտության դեպքում, երբ որ գնանշված լինի, մարդը սեփականատերը կարող որոշում կայացնի, որ դա վաճառում է, գրավի առարկա է դարձնում եւ այլն, այսինքն տնտեսական նկարը ըստ էության, որը մեզ համար այսօր բան է, ինքը բուտաֆորիկ կամ սիմվոլիկ նշանակություն ունի, ինքը այս համակարգով ստանում է տնտեսական նշանակություն, այդ թվում բոլոր այն դեպքերում, երբ որևէ մեկը սեփականատերը ուզում է դրան օժտի կամ տնտեսական նպատակով օգտագործի։ Եվ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր համակարգ է իրոք, եւ շատ բան կարող է փոխել մեր մշակույթի եւ արվեստի զարգացման գործում։ Համեցեք։